Ճիշտ, այդպես բան հələ չի ելել, որ վարչապետը առանց հիմնավորման, այդպես ճիշտ ասում է, վարչապետը ապացույց չի ներկայացրել, բայց իրան անհանգստացնում է ոչ թե այն, որ վարչապետը առանց ապացույցի զրպարտում է ամենայն հայոց կաթողիկ, ինքը հոգևորական է, արքեպիսկոպոս է, իրան ոչ թե դա է անհանգստացնում, Պետրոս, այլ իրան անհանգստացնում է, որ վարչապետը, այ մարդ, մեր վարչապետը այդ իմաստուն, այդ ուսյալ, այդ կրթված, այդ հավասարակշռված, իր խոսքի արժեքն իմացող, բոլոր փաստերին տիրապետող, այդ ինչի՞ տես բան ասա։ Ճիշտ ապացույց, բան, ոչ մի բան չկա, բայց վարչապետն ասե։ Իրան դա է այդ, իրան չի հետաքրքրում, որ վարչապետը առանց ապացույց ինչի է զրպարտում վեհափառին, ինչի է զրպարտում մյուս հոգևորական, դա չի անհանգստացնում։ Անհանգստացնում է, որ վարչապետը տես մի բան է դուս տվել։ Մեր վարչապետի դուս տվածն է։ Մեր վարչապետի դուս տվածը պիտի պաշտպանեն մեր վարչապետի դուս պրծուկները։ Դրա համար ինքը անհանգստանում է։